Արցախում շաբաթն ավարտվեց Հայաստան-Արցախ համատեղ քննարկումներով։ Կառավարական պատվիրակությունը Ստեփանակերտում հանդիպումների շարքը սկսել է Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ զրույցով։ Քննարկել են նոր ծրագրեր ուղղված ռազմավարական կապերի ընդլայնմանը։ Արդեն հավաք պարապմունքների ընթացքում նախարարներն ու ասպետներն ուսումնասիրել են տարածքային կառավարման մարմիններ զինված ուժեր գործակցությունը։ Այստեղ գործում է մի շատ հստակ համակարգ, երբ որ փո գործակցում են Հանրապետական կառավարման մարմինները, փոխգործակցում է բանակը և փոխգործակցում է Արցախի ժողովուրդը։ Եվ այդ համակարգը ստեղծում է տոկուն դիմակայուն Արցախ։ Դա ամենակարևոր փորձն է, որը որ պետք է փոխանցվի մեր հայաստանյան մարզերին։ Նրանք լսել են համապատասխան դասախոսություններ, զեկույցներ, ծանոթացել են պաշտպանության բանակի կառավարման համակարգին, եղել են առաջնագծում, հնարավորություն ունեցել ներսից ծանոթանալ ամբողջ կառավարման համակարգին գործող մեխանիզմներին, ինչը իրոք բացառիկ է։ Նման հավաքներն ապացուցում են, որ Հայաստանը, Սփյուռքն ու Արցախը մեկ միասնական օրակարգ ունեն, նշում է նախարար Պապիկյանը։ Սա յուրօրինակ ուղերձ է, որ Արցախը իր թիկունքում ունի ամուր Հայաստան և Հայաստանի յուրաքանչյուր մասնիկ, և այդ մասնիկը ղեկավարող յուրաքանչյուր պաշտոնյա անհրաժեշտության պարագայում կանգնած է մեր հայրենիքի կողքին։ Դեր Արցախյան պատերազմի տարիներից բոլոր ստորաբաժանումներն ունեն իրենց տարածքային առանձնահատկություններն, ասում է Արծրուն Հովանիսյանը։ Արցախում այս առումով ավելի բարձր մակարդակ կա, հասկանալի պատճառներով, տևական ժամանակ կոնֆլիկտը, մարդկանց փորձառությունը, ինքը շատ կարևոր է, որպեսզի փոխանցվի ուրբեն Հայաստանի Հանրապետությանը։ Այս ընթացքում հայկական երկու հանրապետությունների ռազմական գերատեսչությունների ղեկավարները եղել են նաև արտադրամասերում, դրանցից մեկում հետևել են զինվորական կոշիկների արտադրությանը։ Գործադիրի անդամները նաև հյուսիսարևելյան զորամասերից մեկում շնորհավորել են դիրքապահներին Սուրբ Զատիկի կապակցությամբ։ Մուշեղի Սախանյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։